Անկախ ամենից ես ձեզ զանգելու եմ, ձեր աշխատողների օգնությանը խնդրելու եմ ոստիկանություններում, դատաներում, անկախ այն վերաբերմունքից, որ մեր խմբակցությունը արտահայտել է, կապ չունի, այսինքն մենք աշխատելու ենք իրականությունը վերա ամեն ինչից, բայց մենք ձեզ դիտարկում ենք որպես Սերժ Սարգսյանի կադր, եթե միջև հիմա ինչ-որ դուք ազատություններ ունեիք մի փոքր, հիմա այդ էլ չեք ունենալու։ Այն, որ դուք լավ կենսագրություն եք, տեղյակ եք, լավ կրթություն եք ստացել, այս պահին դառնում է իջիք, դրանք լավ գործիքներ են, բայց իջիք են դառնում այն առումով, որ դուք մտել եք մի դաշտ, որտեղ մարտի մեկ ամենալուրջ մարտահրավերն է, ինչքան էլ ես հարց տարբեր ձևերով կրկնեն, դա ապացուցում է, որ մեր երկրում կա մի խուտ, մի խայտառակություն, որը մնալու է այնքան, մինչև այն բացահայտվի, դուք մտնում եք այդ բեռի տակ, և կրկնում եմ ձեր բոլոր դրական բաները ամենևին չեն կարող լինել դրական, եթե դուք այս փորձակարը, այս փորձակնությունը, այս մարտահրավերը չհաղթահարեք։ Իհարկե գիտենք ինչ համակարգում ենք աշխատելու, ինչ դժվարություններ է լինելու այս ասածս խնդիրը լուծելու, բայց մեր տառապանքը փորձ ունի, տարիներ շարունակ այդ ամբիոնից մեզ սուտ են մատուցել, խաբել են արդարադատության նախարարները, ձեր նախորդները, դատախազը, տարիկես առաջ դատախազը ինձ զոհերի ծնողներին խոստում տվեց, տղամարդու խոստում, և այդ գործը ամենևին առաջ չի գնում այն դեպքում, երբ դրա բաց հայտելը, ինչպես հեսոր պարոն Շարմազանով ներ ասում, մեկին գումարած մեկ է, հիմա խնդիրը մեկն է, և հարցը շատ կորեկտ է, դուք կամք կարող եք դրսևորել այս գործը առաջ տանելու, և վեց ամիս առաջ, վեց ամիս հետո այս նույն հարցը երևի ծրագիր կբերեք, զեկույց կլինի, վեց ամիս հետո, մի տարի հետո ես էլ այս հարցը ձեզ տալու եմ, և այս հարցը տալիս եմ նրա համար, որ հասարակությունը լսի, դուք ի վիճակի եք ձեր կամային հատկությունները թույլ են տալիս այս գործում առաջընթաց անել, բացահայտում անել, գնալ իշխանությունների դեմ, գնալ քաղաքական թիմի դեմ, սա է ինձ հուզող խնդիրը, դուք ունեք այդ կամքը, համարձակությունը, գնալ այդպիսի քայլերի, շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, առաջինը, իհարկե ես պատրաստ եմ ձեր հետ համագործակցության, և բնականաբար ես հասկանում եմ միգուցե քաղաքական դիրքորոշման արձև այլն, բայց պրոֆեսիոնալ դաշտում պաշտպանի պաշտոնում ընտրվելու դեպքում որևէ նշանակություն ունալ չի կարող համագործակցությունը, ցանկացած պահի մատչելիությունը իմ ելույթում ամենակարևոր սկզբունքներից էր, այնպես որ իհարկե պատրաստ եմ աշխատանքի։ Ինչ վերաբերում է մարտի 1-ի իրադարձությունների հետ կապված ձեր հարցադրմանը, այստեղ պետք է ասեմ, որ մարդու իրավունքների պաշտպանի իրավասության շրջանակում, հատուկ եմ ընդգծում, իրավասության շրջանակում պատրաստ եմ այդ հարցը, իհարկե, մարդու իրավունքների պաշտպանները այդ հարցը բարձրացրել է պարոն Արությունյանից սկսած, պարոն Անդրեասյանի զեկույցներում, որքանով, եթե չեմ սխալվում, հիշում եմ ճիշտ եղել է այդ հարցը, այնպես որ այդ իրավասության շրջանակի իհարկե և կամքը կա, և օրենսդրությամբ նախատեսված խնդիրները լուծելու համար նաև պետք է բնականաբար բոլոր միջոցները ձեռնարկվեն։ Շնորհակալ եմ։ Գիտեք, իսկապես բոլորն էլ ինչ-որ բանը ասել են, այնպես չի, որ նախկին մարդու իրավունքների պաշտպանը ոչինչ արեց, արեց ինչ-որ բան, բայց դա բավարար լինելուց 1000 կիլոմետր հեռու է, դատախազն էլ ինչ-որ քայլեր արեց, ինչ-որ ցույց տվեց, որ շարժումներ կա, բան, հետո արդյունքը անցել է 7 տարի, և արդեն պարտատերերը, ծնողները մահանում են, չկա արդեն այն բանը, սպասելիքը, այդ սպասելիքը, հույսը ձեր իշխանությունը, արդեն դուք այդ իշխանության մեջ եք, ոչնչացել է, հիմա այս կոնկրետ բան եմ ասում, ես ձեր հետ կկազմակերպեմ, որպեսզի իսկապես սա գործնական լինի, ծնողների հետ հանդիպումը, և ձեզ կնեղենք ավելի շատ, ձեր օղակը կնեղացնենք, կփոքրացնենք, որ ձեզնից խոստումներ և քայլեր կորզենք, մեր խնդիրը ոչ թե ձեզ քննադատելն է, այլ արդյունքի հասնելը, որ այս հասարակության մեջ մի քիչ հույս լինի, որ հանցագործը պետք է պատժվի, որ դիպուկահարը կամ ոստիկանը, որի անունները հայտնի է, ովքեր են սպանել այդ մարդկանց, պատիժ կրեն, որ հասարակությունը ապրի արդար միջավայրում։ Պարոն Մանուկյան,
պատրաստ եմ ցանկացած հարթակում, ցանկացած հրապարակայնության պայմաններում քննարկել, բայց մի կարևոր չափազանց բան եմ ուզում արձանագրել։ Չեմ ընտրվելու դեպքում չեմ տալու այնպիսի խոստումներ, որոնք չեմ կարողանալու կատարել իրավական հնարավորությունների շրջանակում։ Դա շատ ավելի վատ է հեղինակության տեսանկյունից, փափուկ բարձ դնելով կամ փորձել պահիտակ հեղինակություն ձեռք բերել, բայց ընդհանուր առմամբ տապալել ամենը։ Այնպես որ օրենքով դարձյալ կկրնեմ հնարավորությունների շրջանակում, ցանկացած հարթակում, ցանկացած հանդիպման շրջանակներում եւ ֆորմատով պատրաստ եմ քննարկման։